100 անուն պաստար, 1900-ից 5900 դրամով իդեալ համակարգի խանութ սրահներում։ Այն, որ իմ խոսքը կարող է որոշ մարդկանց կողմից ուղղակի չհասկացվել, դա կարող է ունի նաև օբյեկտիվ պատճառներ։ Բայց ես շատ լավ գիտեմ, ինչ եմ խոսում, և կարող եմ բացատրություններ տալ իմ յուրաքանչյուր խոսքի և յուրաքանչյուր արտահայտության համար։ 2018 թվականին այն ինչին եմ անդրադառնում, ինչ որ մեծ աղմուկ էր բարձրացնում այստեղ, իհարկե ոչ պատգամավորների վարքին բնորոշ, 2018 թվականի տեղ ունեցած իրադարձությունները ադրբեջանա-թուրքական հեղափոխություն որակել է, ես նկատի չունեմ հայ ժողովրդի վարքագիծը, ես նկատի ունեմ շահառուներին, ովքեր որ շահել են այդ իրադարձությունների արդյունքները։ Ես առաջարկում եմ, պարոն Ղազանը, շարունակիր ելույթ ավարտի, հարց ու պատասխանի, եւ հարց ու պատասխանի շրջանակներում դու կարող ես ձեզ հետաքրքրել։ Բայց ինքը ելույթ ավարտել էր, մենք հարց ու պատասխան չունենք։ Համեցեք, պարոն Ղազանը, 2018 թվականին տեղի է ունեցել Հայաստանի քաղաքացիների իրավունքների զանգվածային ոտնահարում։ Այսինքն, խաբելությամբ, մարդկանց խաբելու մի խումբ մարդիկ, որոնց մի մասը նաև ներկայացված են այստեղ, խաբելությամբ տիրացել են մեր ժողովրդի օրինական իշխանությանը, այնուհետև այդ իշխանությունը պահել են և շարունակում են պահել բացառապես ապօրինական գործողությունների, բռնությունների, ինչպես ականատես ենք նաև նմանատիպ խուլիգանական վարքագծի հետևանքով պահում են այդ իշխանությունը, որը ծառայեցնում են հայ ժողովրդի ճշտամիների, շահերին և իրենց անձնական բարեկեցության։ Հետևաբար այդ զանգվածային խաբելությունը ես համարում եմ մարդու իրավունքների պաշտպանի պաշտոնում ընտրվելու իմ հիմնական առաքելություններից մեկը, որն է մարդու իրավունքների մեջ ամենաթանկ իրավունքը։ Դա իհարկե մարդու կյանքի իրավունքն է։ Եվ եթե ով ոչ, եթե մարդու իրավունքների պաշտպանը, եթե ով ապա մարդու իրավունքների պաշտպանը, պետք է փորձի պարզել ավելի քան 5000 երիտասարդների մահվան պատճառը։ Արա, զոհերի թվերը չավելացնես հանկարծ։ Հասկացա՞։ Պարոն Հովանեսյան, ես եմ ձեզ խորհրդում, շատ եմ խնդրում։ Դուք չեք զգում, որ դուք եք անցած պատերազմը։ Չէ, բայց ամեն անգամ հայտնում եք, դուք ինչի՞։ 44 օրյա պատերազմում մենք մոտ 4000 զոհանք ունեցանք։ Մոտ ձեզ 3500։ Ձեզ հաճույքա պատճառում հազարով ավելացնել մեր զոհերի թիվը։ Իդենք հաճույք են տալու։ Նոր ժողովրդին վիրավորեցիք, հիմա զոհերի թիվն եք ավելացնում, ձեռ եք առել ձեզ զուգդորին։ Աթու ելույթա։ Ձեռ եք առել, դուք հաստատում եք որտեղ եք գտնվում։ Մարդիկ զրկված են եղել այս իշխանությունների գործողությունների հետևանքով, ոչ միայն իրենց կյանքի իրավունքից, այլև իրենց ելույթի ժամանակը ավարտվել է Թեկնածուի, դուք ժամանել եք, դուք եք ես պատում եմ, դուք անընդհատ ձեր ռեպլիկները հետը կես ժամ է տևում, ելույթը 18 րոպե անցել, բոլորը ռեպլիկներն են ելույթ ունենում, ես միացել եմ, դա ես մի ելույթն է, բադրանից առաջ ինչ, Տիկին Հակոբյան, եկեք մի հորդորեք ինձ ինչպես աշխատել, ես միացրել եմ ժամացույցը և հետևում եմ 30 րոպե նրանա, և այդ 30 րոպե նրանա շարունակ խախտում եք, երկրորդ անգամ չի ելույթ ունենում, նոր մենք ձայն ենք տվել, երկրորդ անգամա ելույթ ունենում Թեկնածու, ով ասում, որ ավարտել, Ոչի մեջ մի առաջարկ թույլ տվեք, անեմ հարգելի գործընկերներ, ես առաջարկում թույլ տանք, ելույթը ավարտի, մենք սպասենք դրսում ելույթը կավարտիք, մերադրում ենք, երկության ժամը, շնորհակալություն։